Խորհրդարանական ընտրություններն անցկացնել ապրիլի 9-ին կոնգրես ՀԺԿ դաշինքի առաջարկը։ Պետի եկամուտների կոմիտեն վարելիքի ներմուծման և իրացման շղթայում խոշոր խախտում է բացահայտել։ Կիևյան կամրջից 42-ամյա տղամարդ է ցածնետվել։ Հայկական հավաքականները չեն մասնակցի շախմատի աշխարհի առաջնությանը։ Վնասած վերցվել է ՀԴՄ տերմինալով խոշոր գումարներ հափշտակող Հայաստանի և Ռուսաստանի քաղաքացիներից կազմված հանցախումբ։ Ռադիոակտիվ նյութեր Հայաստանի ժամանած օթանավում, հայտնել է Լուկաշենկոն։ Մոլդովայի խորհրդարանի նախկին անդամը Մոսկվայի օգտին լրտեսելու կասկածանքով ձերբակալվել է։ Եվրախորհրդարանի նախկին նախագահը Գերմանիայի կանցլերի թեկնածու։ Ոստիկանական բռնությունների դեմ Փարիզում հազարավոր մարդիկ են բողոքել։ 183 տարվա ընթացքում Դանիան առաջին անգամ կմնա առանց արտաքին պարտքի։ Հայաստան-Ղազախստան ֆուտբոլային հանդիպման ընթարաճ Մխիթարյանը վաղը կժամանի Երևան։